Սիրելի հետևորդներս, բարևներ, ողջունում եմ ձեզ այս էլ ուրիշ խոհանոցից, առաջի հարկի խոհանոցից։ Ինչպես եք, ինչպես է ձեր տրամադրությունը, այս ամանները, բողկը, սխտորը տեսնելուց հետո ինձ թվում է բոլորդ էլ կռահեցիք, չէ, որ երեխեքը խաշ են ուտելու։ Այստեղ մի լավ երեխա կա, շնորհքով, շեկլիկ, մեկլիկ, հավեսով, լավ բալա է։ Էն անգամ Ալեքսի հետ խոսում են բան, խաշ եմ սիրեմ, Ալեքսս թե ես էլ որոշեցի բերեմ ընկերովի, ամեն ինչն էլ լավ ա, չէ, ու որ ֆիրմաներ չեմ հիշում, էն անգամ Թամարայինն էի առել, լավն էր, վատը չէր։ Հիմա Թամարան չկար, եթե չեմ շփոթում, սա Աթենքն էր։ Ամեն դեպքում, որ հալվում ա, գույնը լավն ա, վատը չի, խաշն առել ենք, բողկը բերել ենք, լավաշն ենք բերել, տենց էլի, էլ ինչ ա պետք, ջերմուկ, երեխեքին էս ա պետք, թող ուտեն, իրանց օրը գունավորենք, լավ զգան, համ մենք, համ էլ իրանք, իրանք լավ զգան։ Այս կողմից էլ այս պատկերն ա, այս իրավիճակն ա։ Ցուրտ, ցուրտ ա, շատ, շատ բարակ ձյուն ա գալիս, այ այդ ձևի ցուրտ ա։ Այս պահին 8-ից քանիս ա պակաս, աշխատանքային օր չի, մի խոսքով էլի։ Էս պահին նկարեմ, հետո տենամ, ինչ ենք անում, ոնց ենք անում։ Այնտեղ երեխեքով շփվում են, այդ իմ համար շատ-շատ լավ բան ա։ Տեսեք, ինչ սիրում նկար աստեղ։